Barev zes bare kamner, եթերում նորից ռադիկ շոունա։ Մի խոսքով, գնացինք առաջ։ Նախքան հաղորդման անցնելու ուզում ենք տեղեկացնել, որ տեսանյութը պարունակում է հայ հոյանքներ, այլանդակձևի չփուկ չափար, այլանդակ լեքսիկոն, տաքստո, կանանց և երեխաներին խստի վարքելվում է դիտել տեսանյութը։ Իսկ մնացածին բարի դիտում, բարձր տրամադրություն։ Գնացինք առաջ։ Զդևը հային թուրքին վրացում բռնում է, ասում է իմը հաթակ մտնում եք մոտս, ում տակ երկու հատ զուչելա, քրունում են ոչ։ Արս թուրքը մտնում է, մեկ է վրժունը հլնում է, հլնում է դուս, ես հայն ու վրացին ասում է, նա ինչ էլա, որս սմը քրուն է ծաղտուր։ Արս վրացին ասում է, աղպեր իմ տակ հաստատ երկու հատ զույ է, ես մտա։ Մտնում է մեկ էլ վրաց ու վրժունն է հլնում, հլնում է դուս, ես հայ ասում է, հա ինչ մոմենտը, արս սմը դեբիլը մեկը պոկում է, նորը հաշվում։ Բախաբարելան ասում է, Աշոտյանը այս տարի մասնակցելու է Սիկտիր, թե կարող ես նախագծի աշնանային շոուին։ Սնգերը աբարանցի նորոյին ասում է, գալիս ես այդ ընկպոսք ունելու։ Արասում է, լավ է, զայլա չունեմ, հազար այդ գործ ունեմ կիսատ բռը։ Արասում է, վա տեսար այդ ընկպոսք ունենք։ Արասում է, լավ է, պոսը կլլարիս պետք է հազար այդ գործ ունեմ։ Վարդանի կեցումը դմրոց ընգել Մարգոյին տենում ասումը, կամասուտրը ընգել Մարգոյս, ընգել Մարգոյն ասումը, վատես այդ դեմիլ, կամասուտրը չի դոբրի ուտրայա։ Արա բոպշում նեկ կեցումը տեր դիրիմուտ ասումը, տեր այլ մեղք եմ գործել ասումը, ինչ ապատայլ, որ թյակս, ասումը, տեր այլ, դե ես նկարի չեմ ասումը, միատ շատ սիրուն աղջկա նկար եմ նկարել, ու հենց գնում եմ ես մեր հարևանի կնգամոտ, ասում է ինքը շատ գեշ է էլի, այդ աղջկա նկարը դնում եմ սես դեմքին, նորը սկսում եմ քունելը, ասում է որդյակին, մեղքդ մեծ է, շատ մեծ է, բայց գաղափարը լավն է։ Ես Վարդանիկը գալիս է տուն ասում է, պա, պեսոր ընգեր Մարգոն ինձ հարց տվեց, մենակ ես կարացա պատասխանեմ, որ ասում է մեռնեմ Տղուշ ջանին, այդ ինչ հարցա տվե, որ կարացել ես պատասխանես։ Ասում է ընգեր Մարգոն ասեց, հետով տրեց, ասեցի ես։ Ընգեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, 5-ին գումարած 5 ինչի է հավասարես, Վարդանիկը ասում է, 11, ասում է, Վարդանիկ, հլը ձերքերդ գրպանիցդ հանի նոր հաշվի։ Բժիշկները կորոնավիրուսի բացահայտման մի հատ լավ եղանակ են հայտնաբերել։ Ուրեմն գնում ենք, շռում ենք ծառի տակ, հողի վրա, ու սպասում։ Եթե մրջումները հավաքվում են, ուրեմն շաքարի տոկոսը բարձր է։ Եթե ճանճերն են հավաքվում, ուրեմն բորբոքային մաս կա։ Եթե շատ արագ է չորանում, ուրեմն աղային մասը շատ է։ Եթե տարօրինակ հոտ է գալիս, ուրեմն խոլեստերինն է բարձր։ Իսկ եթե շռածից հոտ չեք առնում, ախպերս, ուրեմն կորոնավիրուսը ցավը տանում։ Արա այն ուր մեր գործի տեղը, արա անգել ճան, արա մեկ ես, մեր տվեքիս մեկ եք ասումը, աղպեր են Վարդուշին ու Վալոդին մի թողեք երկար իրար մոտ մնան ասումը, դրանք շեղվում են, գործ չեն անում, էլի ուրիշ բան են անում, արա ասումը, ընգեր ճան, կարող է այդ պայն մտել ես արանքները, որ բարն ես, պես միամիտ կլիրը քու որն ամտել։ Արա ուրեմ նացնս գովազ դայնանց միջում, հատուկ նորապսակների համար, ամորտիզացիայով տեղաշորներ դոնք դոդոնք։ Քանակը սահմանափակ է։ Դիմանում է նույնիսկ ամենաակտիվ սեքսուալ գործողություններին։ Չի ճարճանում։ Բալիկ չի անում։ Ապե դու ենքան ես տուվտելու, վերջ ենգն ես դժողք։ Քարել ապ դժողք կասիր իշ աղպեք։ Ու կարող այն մանաս աղպել, դժողքում մեկ է դրախտում աղպել, շահուր մի գնի մեջ տարբերություն կա, թե նույն մին։ Արա ուրեմ մարդ ու կնի կեցում են կինոթատրոն, վերջ է նստած են կինո են նայում, մեկ էլ ես մարդը կնգան շուշա կանֆետ ա տալի, սկնիկը սկսում ասես խրխրցնելով ուտել, մեկ էլ ես մարդը գոռում է լռության մեջ, աղջի քեզի ասի ծծա, մի կծա։ Եսի մեր սակոյի բոցերից ավոպշը, տրանսպրտի մեջ մեկ ասաս չողված նստած ալում,
Накрънятка ни горна време на сума. То едита са, честен ум димат са тарикина. На подраство ма майдар, на те различи. Стана хвърва на сума. То морко джан, еса ля сен подраство ма майдар, нам хейто. Плес марта кън га ракам хуна лу цалум. Али бом цалум, бъбши калига паласту ма мътна ма горри цакър. Плес кани ка къмци цалатали. Мек ес марта сума, ах чинче с беранът бацет, инче лав хандумес. Аз ма еш тян, кес просто усан ухтари не ресишеци. Ара мека въобще ме тузану на марта, али ме тума гюхте харсник. Въобще ме харсника пърца на мата, да ме зала, ара лика те вашур, ме вашур, полин пърру ме ман. Жова върта парк ме върка не ман, гали сен сърам пачок ми, аз ме въобще дук, гнас писо и мотки кенес. Ара сма вате кареш писо и мотки не ласма. Сте жова върте кенам, че аз ме ду, ме патва вор хюнес. Не, сеня как гнас писо и мотки кенес. Ара ек са ватанам янта векам за ниса сама анге, сте жова върте ка паркем кенам. Въобще, Hello mate, get me bra dosha ke par razman jo over ke tas par kum khane mein. Aur wo shakht ko dakhi ke yash ke baat mein ek mein twin boots mit bala. Sis nay mas mein do ves. Sima yes piso mein do ves. Khat ma gal khina sim. Yes el ash nem ash. Are stor mer ne ma option. Tata bren lat sima. Gor mas ma. Eh bala jan. Дуа асеци тати, ен хавкацат погатур, гнам бенве арне, асеци че, бала джам, бенвен гълхакер автоя, чемта, фраци ранзи асир, да идзи нахуй, те саров нахуй ела. Ах, пред вобщем мека, ам бужели диван дуциан батарапо. Ара вон бъжашки дур рейтум, аз мен версячка ели вобщем. Аш пацоре раменаце, мерне блесет аз дарам божумчка. Ара халло ме тумайс хейким нери мод. Ес хейким нери асен нам вобщем пади кърски кат утес. Ес пари амо кърски. Вор лава насене. Ара ес хейли нам гали са вобщем мат нама цанен дата нера. Ес кисума сарам нера захот веле чамар веле басенс баннес вобщем. Лъхкум ларам ес сара. Аш кита га каптас баннсенс. Че ора пошпан халло ме тумам нят хул дюх. Ес мадам мангам тенам тес цан таза цанен да бера спиновка ели вобщем. Ара мека раста му ма вобщем, пасак вас бажна вас таза цанам да бедат. Ето ма сма мернем сартит, аш ва торе рамен наце, им прибуцу ме дуес, уисес дуес. Карам гам вобщем сен, цели, кърски скат утем, вор дъзнам, че мернем. Ла сма аш чка ари, вош кърхи стерене, воча гете кянки ма ярца, ари, тхърге. Жамен па има на вор бомбане на нам, ам мену рести штик, ида жамин, тошни, ето ма с кастом шелварок. Стицо версен цацума, парсанама тоу метимату, рамен ур гали са стицо версен цацума тоу метимату. Аре гали аскаме с верчи оре, верчи курса пати интуни, артен де тарпуша ца злава, артен де зведа ели. Гали са арес, ах чита мата цам пицим барнама асма с шунгер сара кянка пергелем ели, така цацал кълни барес. Ме смиба нанам капна ви етас? Абрен ки гарете, линка телка кайнинзи, есел тенцел ян марчен мана. Че сексот хакне бум се спаркат. Си даран зангет али са сма ари, паца дур. Али си мат нема гали са вобшем уре са сма спалнин. Али лим гали са спалнин тен има са сексот хакне ба спаркат бам гали са. Асма ха, аз все курса верчи ол не едим. Асма ха хашчка. Али ли гали тица века дама бера не скисума цъцер цъцер е сахчика вобшем са. И глух на шоим. Зера там мъкъл да римбан асма. Леси, Асма баци сраниц, ел кез инча хета кърхелу мери. Им хет капат асма, ел инча сузи. Нека да си цица берни цанам асма, да си. Ес цертум матнелуц асма, зала сегани брат есен. Хат хартан печени не рискар, да берес хете ел куат утем. Михос ковескане, ченк моранум бажан ортадервел, ученк моранум сехмед лайк. Аджо вълчен.